Ուրեմն այս նշանների, հրահանգների, փողոցային երթևեկության հրահանգները խախտելը կարա մահացու վտանգ լինի։ Ես երիտասարդ էի, այդ առաջի մասից, որ գալիս էին, մի հատ միլիցա էին, վաղ միլիցիաները սայլակով մեքենաներով էին գնում, մոտոցիկլետ էր կոչվում, էսի գալիս էին միլիցա էլի, ասում է, քշեմ գնամ, մտնեմ Հայ Էլեկտրո, ամբողջ այդ երթևեկությունը հիշում եք, այն վաղ ավտոները շատ-շատ էին, էլի խցանում էր ելնում, բայց բեռնատարներն էին շատ-շատ և երթևեկության հակառակ գալիս է, Հայ Էլեկտրոյի կողմից էլ մի հատ բեռնատար է գալիս, նայեմ, տենում է, դեմը ավտո չկա, քշում է, այս միլիցուն խփե, խեղճ միլիցեն մահացել էր։ Էությունը սա է, որ թելադրող, արգելող նշանները միշտ մեզ ասում են, մահվանդ վտանգ է սպանում։ Հիշեք ասածը տասնաբանյա օրենքը։ Տասը կարևոր օրենքներ, մեծ մասը արգելող։ Եվ մենք էլ մեր երեխեքին երբեմն դաստիարակելուց ասում ենք, «Վայ Բալաջան, էսի մի արա, էնի մի արա, էնի մի արա»։ Ճիշտ է, կարանքը պենց զզվացնենք, որ վհատվեն, էսի հարցի են մյուս կողմնա, բայց արգելող օրենքները կենսաբանական կյանքի գոյատևման համար կարևոր օրենքներ են։ Եվ սրանք շատ էական օրենքներ են, կարող են մեր կյանքը խլել։ Տեսեք հիմա տասնաբանյան նայենք, տեսեք, Աստված ասում է առաջի օրենքը, մենակ քո Աստծուն պաշտես, չէ՞, ինչ է գրած, հա՞։ Երկրորդ օրենքը արդեն ճիշտ է, այդ օրենքի մեջ էլ արգելող բան կա, հանկարծ ուրիշ բաներ չպաշտես։ Երկրորդ օրենքը կուրք չպաշտես, տես չէ, մի արա։ Երրորդ օրենքը ասում է Աստծո անունը պարապ տեղը բերանը չառնես։ Չորրորդ օրենքը թելադրող է, բայց ինքը ժխտական մասը ունի, ասում է 7-րդ օրը սուրբ պահի, այդ օրը գործ չանես։ 5-րդ օրենքը օրհնյալ մի օրենք է, որը չի շխտում, ասում է պատիվ տուր հորդ մորդ, և ես աշխարհում դու հանդարտ ու երջանիկ կյանք կունենաս։ Մնացածը բոլորը ժխտական օրենքներ են, մի արա, մի արա, մի արա։ Երբ ենք մենք մեր երեխաներին ասում մի արա, ո՞ չենք ասի երեխուն, մի խաղա։ Այսօր մարդիկ այնքան նյարդային են, նորմալ բաներն էլ երեխուն ասում են մի վազի, ուստի չվազի այ մարդը։ Բայց իրայության մեջ արգելող օրենքները մեծ մասը այդ մարդու կյանքին վտանգ սպառնող օրենքներ են, որ մենք ուզում ենք այդ օրենքները կիրառենք մեր ընտանիքում մեր հետ, որպեսի չլնի թե վնաս քաշենք։ Մենք ճիշտ ասած չգիտեմ այսօր կարողա չհասցնենք այդքանը կարդանք, այսօր մենք ուզում ենք մի նյութ քննարկենք, քրիստոնյան ինչ պետք է չանի, ինչպես պիտի չապրի, ինչպես պիտի չընթանա, ինչպես պիտի չգնա։ Եվ ես ինձ թվում է, որ շատ կարևոր սկզբունքներ են, եթե կարողանանք Աստծո ողորմությամբ սրանք մեր կյանքում կիրառել։ Ես ճիշտ ասած չեմ էլ պատկերացնում, բայց ինչի չպիտի կարողանանք կիրառել։ Աստված, երբ որ գալիս է մեր մեջ բնակվելու, իր շնորը ճոխությունով իջացնում է մեր մեջ, մեզ ուժ ու զորություն է տալի, որպեսի դրանք կենսագործենք։ Ես վաղը չեմ կարա Աստծուն ասեմ, դու ինձ ուժ չտվեցիր մաքուր և սուրբ կյանք ապրելու համար, և այս բանը ինձ պատժի է տանելու։ Մարդիկ կարան ասեն, գիտես ինչ, Աստված ջան, ես մեղավոր մարդ եմ, չկարողացա այդ օրենքներդ պահեմ, Աստված եմ, պետք է շշկրվի, հա։ Ինքն ասում է, որ ես քո մեղքերդ ներեցի, քո աներևանություններդ ջնջեցի, քո հանցանքներդ մի կողմ շպրտեցի,
Ես քեզ շնոր ու ողորմություն արեցի, ես քեզ զորություն տվեցի, որպեսզի իմ ճանապարհներով ընթանաս, քայլես, եւ այդ ընթացքովդ կարողանաս Աստծուն փառաբանել։ Ուրեմն առաջի կետը շատ հետաքրքիր է, ուզում եմ բարձր կարդամ իրար հետ լսենք։ Սավ Ղևտացված 26-րդ գլուխ 21-ից 28 համարներն է։ Եթե դուք ինձ հակառակ գնաք, տեսեք Աստված ում է ասում, հենա լսի։ Աստված իր ժողովրդին ասում է, այս ժողովուրդ, եկեք միաց մտածենք, շատ գեշ բան է, եթե դուք ինձ հակառակ գնաք։ Բայց կյանքը ցույց է տալի, անում ենք, մեղա Աստծո։ Գեշ ժողովուրդ ենք։ Տեսեք ինչ ասում։ Եթե դուք ինձ հակառակ գնաք, չուզեք ինձ լսել, այն ժամանակ ձեր մեղքերի համեմատ 7-նապատիկ պատուհաս պիտի բերեմ ձեր վրա։ Եվ ձեր վրա դաշտի գազանները պիտի ուղարկեմ, որոնք ձեզ անզավակ պիտի անեն, ձեր անասունները ջարդեն, ձեզ պիտի քիչացնեն, ձեր ճամփաները անապատ պիտի դառնան։ Եթե այս ամեն բաներով չուղվեք ու ինձ դարձյալ հակառակ գնաք, այն ժամանակ ես ձեզ հակառակ պիտի գնամ, ես էլ ձեր մեղքերի համար 7-նապատիկ պիտի պատժեմ, ձեր վրա ուխտիս վրեժ առնող սուրը պիտի ղրկեմ ու ձեր քաղաքների մեջ պիտի հավաքվեք և ձեր մեջ ժանտախ պիտի ուղարկեմ, թշնամու ձեռքը պիտի մատնվեք։ Քիչ լավ բաներ չի։ Ձեր հացի ցուպը կոտրած ժամանակ 10 կին 1 թոնրի մեջ պիտի եփեն ձեր հացը, ձեր հացը կշերքով պիտի տրվի ձեզ, պիտի ուտեք և պիտի կշտանաք։ Ուրեմն, սա շատ մեծ անեծ կա, որ մենք ասենք 100 դրամով ամեն անգամ գնում ենք խաղը, տեն մենք փոքրած է փոքրած, վերջերս է չէ փոքրանում, նույն չափն են մնա, բայց դատարկ է, հա? Հետո ինչա, անեծք չի, որ մեր ջուրը մեր վրա ծախում է։ Գներներ կարան բարձացնեն, թանգացնեն, սրանք անեծքներ են, որ Աստված օրեոր առատացնում է մեր վրա, որովհետև իրա հակառակ ենք գնում։ Սիրելի եղբայրներ և քույրեր, մի քիչ առաջ պիտի գնանք, բայց ուզում եմ հիշեցնեմ, բնավ Աստծուն հակառակ մի կանգնեք։ Հիշում եք ինչ ասում, ասում եմ պատիժներս 7-նապատիկ պիտի անեմ, ոչ թե մի պատիժ, ապա 7-ը պատիկ պիտի անեմ։ Ես որ փոքր էի, քույրս ամուսնացել էր, ինձնից շատ էր մեծ ինքը, ամուսնացել էին և սրանք նորագավթի մոտերքն էին, վարձով սենյակում էին ապրեն, սրանք հեռու հարևան միակ մարդ էր մեր 40 տարեկան, ամբողջ երրորդ սպասը խոսում էր, ես ասում եմ նորագայ Շենգավիթում, միակ մարդ քաղցկեղից մահացել այ 40 տարեկան է, այդ պտի չներ, ես փոքր եմ, այսինքն մի ողբերգություն էր Հայաստանի համար, ոտենց երիտասարդ չէ, բայց 40 տարեկան ինչ է, որ պիտի քաղցկեղով մեռնի, էլի մեծերը մեռնում էին, ասում էին ողորմի իրան, չէ, բայց ես մարդը մեռել էր, իվ ամբողջ ժողովուրդը տակնու վրա էր եղել, հիմա դուք համեմատ եք այսօրվա վիճակի մեջ, այսօր մենք շատ ծանր վիճակի մեջ ենք այդ առումով, և եթե ուշադիր կարդանք, եթե կարողանանք հաշվեն, Աստված 7-նապատիկ վրեժ է լուծում մեզ, տարբեր հիմարություններ, տարբեր բաներ անելու համար։ Երկրորդ, ինչպես պետք չի մեզ ընթանալ, մեզ պետք չի ուրիշ կուրքերի հետևել։ Օրինակ, մենք Յանից էլ զարգացել ենք, մեզ թվում է, թե կուրքի հետևից ով է գնում, բայց գնացողները բավականին շատ են։ Ես ուզում եմ այդ տեղը ձեզ կարդամ։
Եթե քո Տեր Աստվածդ մոռանալով ուրիշ աստվածների հետևից գնաս, նրան չպաշտես, երկրպագություն չանես, ես այսօր ձեզ վկայում եմ, թե դուք բոլորովին պիտի կորցվեք, այն ազգերի պես, որոնք Տերը ձեր առջևից պիտի կործանի, այնպես որ պիտի կործանվեք, որովհետև ձեր Տեր Աստուն խոսքին լուրջ չվերաբերվեցիք։ Թվում է, թե այսօր մարդկությունը զարգացել է, ոմանք մարդկանց ոմանք Աստուն էլ չեն հավատում, ոչ չգիտես ինչի, այս կախարդությունների, թուխտուգրերի և այլ գուշակությունների շատ են հավատում։ Երեք Մոսկվայում մի հատ հաղորդում նայեցի, մի քանի րոպե շատ հետաքրքիր էր, ուրեմն այս Կենտկոմի արխիվներից էին վերցրել, Բրեժնևի համար կազմել էին լավ ու վատ օրերի, վտանգավոր ու անվտանգ օրերի ցուցակ։ Հայմար պատուկ ասվի, Աստուծուն չի հավատում, դա ես ոնց եք սատանայական բաների հավատում, հա՞։ ԱՍԱՐԻՆԱՐՈՒԹՈՒՆ 2 թվականին Մոսկվայում մեզ երկու ձևի հրավիրեցին, գիտես հրավերքան, որ ասում է, շամանները, որ սենց պայտիկով, սենց պաներ են անում, հա, գիտեք, հա, ասում է, մեկ է, հետի տեսանները, հա, եկյան հարդեր, ասում չեն սանատրեն է, հետի տեսանք ինչ տարամի, մենք շատ մեր սրտի մեջ կուրքեր ենք դրել, որնակ սերական կուրքը, որնակ սերամասկիրության կուրքը, որնակ արդի կուրքը, մենց ես բողոմ են պրտում ես, ինչ պրտվրայց պրտում ես, որ նաև աշխանին նաև, անե երկու արով տեսակ ազմու պետությությությությությությությ Հենորը մեր բարկաններից մեկին, մետրոյում տեսա, մոտեցա կողքը նստեցի, տարիքով այլ ես դից, ասեց հլես մարկակ նայիք։ Մի քիչ խեղճի նամակ ես պահի, չպլավ, տկլոր, ես որ աշխարի ամենա հետավանա չղանուս ենք, մենք նենց ենք պահանց ու մեր նամանը չկա, որ չկա են արդ, կեզ լավին ենք արդ, ես հերուստացուց է նայմ երկար ժամանակ, ունենց իս տպավորություն Երորդ մասի թորնիկը դպրոցը, որ գնացել է, վերանորոցված է, ընդե իր դպրոցը չէ, այն մարդ լավ են է։ Բա մեզ ասում եք սա, վերանորոք հետ ենք, լյուկսա, լավա, աշխարումը սենց դպրոցներ չկա, ուրեմը տեսեք ինչա, մեր ինչի վրա ենք հպարտ, սրտիտ հպարտությունը ուրա քեզ տանելու, կեղծ, օտար, սուտի աստվածների պաշտամունքի, որոնց վերջը կորուստն է։ Ես մի հատ ավելի նուրբ բանի ասեմ, որ հավատացյալը շատ պտի զգուշ մնա։ Սրանք կոշտ ու կոպիտ բաներ են, ճիշտ ասեմ, մեզից ահագին մարդ հաղթահարելը։
Հիմա ճիշտը որ ասեմ, միացել էին դիրքը նայեք այդ մետրոն նստելու։ Աստված ասում է ուրախ եք, չէ՞։ Ասում եմ միշտ ուրախ եք, ամեն տեղ ուրախ եք, ուրեմն մետրոյում տանը, գործի տեղը, ամեն տեղ քո ուրախ ենք, մեկ է գնում ես հասարակական տրանսպորտ, բայց հենց նոր եկելներ մեր ինչ ա կարանք չնչենք վիրանումը Քրիստոնեի ծումից, ինչ անենք ասենք, ոտ բարենք, ասենք Քրիստոնեյա չենք, էր ասենք, բա ինչ ասենք, ինչ ենք, մեր հոգսերը, են որը քույրերից մեկը միած բան ասեց, նենց վրես ասեց, ասեց, ժամանակ չունեմ ավետ, ասեց լուս, էր ասենք դետես իշխան հնարենք ասենք դրանով աստու առաջ կարդարանանք։ Անցնենք հաջորդ հակառակ ընթանալուն, որն ավելի բարդ, ավելի դժվար մի բան է։ Չլինի, որ ձեր մեջ տղամարդ կամ կին մարդ կամ ազգատոմ կամ մի ցեղ գտնվի, որ իր սիրտը Տեր Աստծուից խոտորցնելով գնա ու այն ազգերի աստվածներին ծառայություն անի, չլինի, որ ձեր մեջ թույն դառնություն բերող արմատ գտնվի, չլինի, թե մեկը այս անեծքի խոսքերը լսելով սրտի մեջ իրեն օրհնություն տալով ասի, թեև իմ սրտիս համառությամբ քայլեմ, ինձ խաղաղություն պիտի լինի, և այսպես նա իր ծարավության վրա գինովություն պիտի ավելացնի։ Ես սրտի կամակորությունը շատ բան է, ես երբ որ փոքր էի մեր հայրը միած օտար բառ էին ասում, ասում էին ինա, հիշում եք հակառակություն, բայց այստեղ աստված պատմում է մի բաց հակառակության մասին, որը սրտի հակառակությունն է։ Համլետը քարոզի ա գնում, ես տիղ չգնա։ Համլետը երկյուղեցի ա գնում, ես մի չգնա։ Եստեք հակառակության ես մասնակիցները, ես մենամարտերը մարդում բարտեղ կարան տանեն։ Եվ սրտի հակառակության ամենալավ օրինակը աստվածաշնչում շատ է երկար մի քանի գլխում ա պատմում, այդ Սաղոմի օրինակը։ Սաղուղը Իսրայելի թագավորն էր, և աստված ես մարդը աստծուն հակառակ գտնվեց։ Չես իմանա ինչի գտնվեց, ինքն ասում է, որ ժողովուրդը ծրվում է, ես եմ վախեցած զոհար եմ, քահանայական օրինակով չեն իրեն անել, եվ աստված ասեց, որ թագավորությունը ազատվեց, հանձրվեց, և ես Սավուղը նախանցով լծվեց Դավիթի հանդեպ, ինչ արնում, ես Դավիթն էր, աստով շնասերիքն էր, կարմիր իշմեր, միշիքները կարմիր իշմեր, հովիրը էր, աստով ես Սավուղ համաներ էր, ոտքում էր, և մի քանի անգամ ես Դավիթը հնարավորություն ունեցավ Սավուղի ու չսպան։ Ամեն անգամ, որ հնարավորություն էր մենում, ասմեր նայիր է, շորը մարդը երկրտրեն է, ես ու գնայի հետ սպանեի, ես չեմ ուղոն հետ սպանել, դու աստծո հոգյակ է, ինչ ապող ուզած է, ես սաղում ամեն անգամ, վայ աստման, ոգի կապի, ես որ ծանը տանել, ես չեմ ամի, աստմահություն եմ արել, հետո էլ է ասում, որ նեք սպանել,
Հոսարակյանն ասում է, մենք ասում է, երբ որ ծանոթանում ենք Աստծո օրենքին, Աստծո օրենքին հավանում ենք, մեր ձուրը կարծիք է, մենք ասում ենք, այո, ճիշտ է, դեն մեզ կենդի, ասես է, չէ, ուրմը միտը, Դավիթ թագավորի միտը համաձայն է աստվածային վճռի, Դավիթը նրան ապացուցում էր, աստավուրա քո հրամանախարդերի մի սախը, ասմա չկա, որովհետև ինձ ձերնա, ես ձերին հետ կնշկի, հա ասմա, ուրդյակի Դավիթ ասմա, մեղ չորզեցի հետ չէ մանի ուերի ասմա, որմտեցեք միտը, մեր մտքի կայացրած որոշումը լավ է, շատ լավ է, օգտակար է, բայց դա կյանքի չի կարող վերածվի, միջև մտքի շեշտի մեր սիրտը, Աստծո ճակավորությունը իրականացնելու համար։ Եվ այս հակառակությունը, սրտի հակառակությունը, մեր մեջ շատ ընդունված բան է։ Եվ ես կուզեի, որ ամեն քրիստոնյա այս բանի մեջ շատ լուրջ վերաբերվեր։ Երեմիայից էլ մի տեղ եմ նշել, որ կարդանք, հլը փորձենք։ Սա 13-րդ գլուխ 10-րդ տունն է։ Այս չար ժողովուրդը, որին խոսքերս լսել չեն ուզում, ու իրենց սրտի կամակորությունով են քայլում, օտար աստվածների հետևից են գնում, նրանց ծառայություն անելու, նրանց երկրպագելու համար, այդ անպիտան գոտի պես պիտի լինի։ Ինչպես մարդը գոտին իր մեջքն է կապում, Իսրայելի բոլոր տունը, Հուդայի բոլոր տունը ինձի այնպես կապել է, ասում է Տերը, ուրեմն ինչքան աստված սիրե հրյաներին, այս ժողովրդին բռնեք գոտու նման կապցրել է իր ջանին, ասում է բացեք բառը, լսեք, մենք ինչքան սիրելի ենք Աստծուն մեր հայրերի սիրո համար, մասնավոր Սուրբ Գրիգոր Լուսավորչի սիրո համար, մասնավոր են սրբերի համար, որոնց տոներն ու հիշատակությունները այս քանելը պատահում են։ Այսօր երեք երկրորդ է, չէ՞։ Մարդը այս մարդիկ երրորդ մարդիկ են եղել։ Այսօր աշխարհում թեման պատկերն են դասեր եկել, չէ՞։ Մի քանի օր առաջ մարդիկ ասում են, որ ոչ մի բռնելի եկել է բառը։ Մի քանի օր առաջ ուրիշ դեր Աֆրիկայում բնեցի քանի քրիստոնյա, ասել են քրիստոնյա, ասա քրիստոնյա չեն, չենք սպանել են, այդ առայտերի մեզ ենք չեն է սպանել, ուտել ասմաք քրիստոնյա, տենում ենք ես զոհերը, ասմաստա մեզ էլ ատենց ուզեն սպանեն, բայց հարցեությունը ուրիշը, ես փորձության ինչի չենք գնում, մեր շուրիտություններով, մեր ազմեր տեսակի բաներով աստծուն կյանքերի շրջապատում, մեր սրտի կամակորությունով Տերը թող մեզ ողորմություն անի։ Հաջորդը, մարդը հակառակ է գնում, եթե պատտվում է խավարի մեջ։ Ուզում եմ այդ տեղը կարդանք իրար հետ։ Ես մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, ես կարող է բացում մի կամ բացում եմ, նա չմիշում էլի կամ եմ բացում եմ, որ գնացել են Ղարաբաղ, մոտ ասեմ, ես բանի մեջ, երկի մեջ, ելիքի մեջ գրած ասմա թանդրացյալ համարսը, մի արդեց շատ մութ ուրեր, մենք գնացինք,
Ուրեմն սենց կանտել ենք, ընդեղ գյուղնա, տվեքն ասեն, բանը ռուկզակներով ենք, արշավ ենք գնացել, ասեն եք ենք, հանձ ենք, գնանք էդ գյուղ, գյուղ սենց կպատը, էլ է, դիտենեն ես գյուղը, տվեքից մեկն ասեց, արա աղբուր նման էլի, հարճկը, եկեք չգնանք, եկեք հենց դե քնենք, ճայլ երեսնայք էլի ուսանով, մենք ինչ իմանայինք, որ աստված մեզ հրաստրագին ունի, մեզ ուզումա չարից պահի, մեզ ուզումա փորձության չտանի, մեզ ուզումա մեր երիտասարդական ցանկությունների համեմատ հավատություն չանի կա։ Այստեղ պարգելեք ու քնել, առանցը մերից նատեք ինչ չանավ, իսկականից են չանավորեք, ապլայ։ Դու մերը զեզի մեկտես ճահել ճահել բոլի մացիք, էս կարատորը ստաց, գիտեք չէ, շատ լավ էլ կյասար կնմեինք, ուրեմ ես անդունդից կլրվեին։ Առավոտը մեր սարդան, եվ կեսանք ես անդունդը, մեր կեսանք որ մեր ուրիշ զորություն կա, մեր ուրս մեկը, ահում, և փորշնում, և շատ կարևոր է, որ մենք խավարի գործերը մի կողմ դնենք, ես բանակում է լույսը հանգցրել էին, ես ուզեցի մի տեղ գնամ, գլուխս խփեցի Սյանը, աշկերիցս կայծեր Սուսեկան, այսինքն խավարում քայլել է, այդքան էլ լավ բան չի, ես մարդիկ շատ լավ գիտեն, դրա համար այդ գիշերային լապտերները դնում ենք այնտեղ, որ քյոր-քյոր կարանանք գնանք գտնենք ու բացենք, ճիշտ է? Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը Սաղմոսի մեջ, չեն իմանում, չեն հասկանում, խավարի մեջ են պտտրում, երկրի բոլոր հիմերը շարժվեցին, այսինքն մարդիկ ինքան վստահ են իրենց գիտելիքների վրա, ինքան վստահ են, որ իրանք ամեն ինչ գիտեն, ինքան վստահ են, որ իրանք հանճարեղ են, որ չգիտեն, որ խավարում են ապրում, այդ խավարի գործեր են գործում, և այդ խավարը իրանց կարակ պուրտա, և իրանց կարակ գործանի։ Ես որ նոր էի դարձեք է, չեմ ամ ձեզ պատմել եմ, թե չէ, անգիր էի սովորում Հովանու Ավետարանը, ծերից ծեր անգիր էի արել, դրա համար հենց մի քիչ տեխնիկան այդ թանկ մագնիտաֆոն կարողացանք առել, իսկույն Հովանու Ավետարանը ձայնագրեցինք, որ այսօր ինտերնետում կա, կարակ մեր էջու բացեք, նայեք, հետա էջի հասցնել ժամացեցի տակը գրածը։ Ուրեմն, ինչ ասում Աստծո խոսքը խավարի մասին։ Ամեն բան Քրիստոսով եղավ, առանց նրա բան չեղավ, ինչ որ եղավ, կյանքը Քրիստոսով էր, կյանքը մարդկանց լույսն էր, և լույսը խավարի մեջ լուսավորում էր, ու խավարը նրան չճանաչեց, մազալու բան, ուրեմն, ես աշխարը խավարը, Քրիստոս աշխարը է, կա ինքը լույսն է, և ինքը լույս է տալի, խավարը նրան չի կարող ճանաչի, իրան ձեր չի տալի, ինչի համար, մի քիչ հետո ասում եմ վախենում են, գնա լույսի մոտ, ես լույսի մոտ գնա, ինքն այլանդ է, որ դրա համիմամ է, չէ, դրա մարի չէ, իսկ նրան որ բարի գործում լույսի մոտ է տալի, և հայտնի է դարում, որ իրան գործերը մանավան թավատի ընտանիքի անդամներին, ուտերը ձեզ պիտի շատ օրհնի, խավարի գործերը մի ուրիշ տեղ ասումա, մի կոմ շպրտեք, մարդիկ հնարավոր Աստծո մասին գիտեն, բայց իրականում քանի որ խավարի մեջ են, Աստծուն չի ճանաչում, ինչ է նշանակում ճանաչել,
նշանակում է մտերմանալ, նշանակում է ընկերանալ, նշանակում է հարաբերվել, եւ այդ հարաբերությունը իրան ուծած շուտած լույսը դառնալու։ Տերը թող մեզ լույսի մեջ քայլեցնի։ Ավելի վատ բաներ կա, որ պիտի չանենք։ Ժողովողի մեջ, որ Սողոմոն թագավորին են վերագրում, այս քիչ բարդ բաներ ա գրել ինքը, բայց այսքան էլ այսպես։ Այս կոչեր անում, նայում ես, ամաչում ես, այմար ասում ես, հանգարց ենց բաներ չանեն։ 11:9 է, կարծեմ լսի ինչ ասում։ Ով երիտասարդ, քու մանկությանդ մեջ ուրախ եղիր, ու երիտասարդությանդ օրերի մեջ սիրտդ թող քեզ զվարճացնի, և քու սրտիդ ճամփաներով աչքերիդ նայվածքով քայլիր։ Սիրտդ ինչ ուզում ասում արա, ախմակ ախմակ բաներ ա ուզում։ Բայց ասում ա միշտ հիշի, ինչ անես, ինչ խոսաս, ինչ քայլ անես, Աստված ինչ տանի, դատաստանի տիպերի։ Ուրեմն տեսնում ես, երբ որ դու սրտիդ համեմատ ես քայլում, երբ որ ինչ ուզում ես, ինչ մտածում ես անես, Աստծուն հակառակ ես գնում, միշտ պետք է հիշես, ամեն խոսքդ, ամեն գործդ, ամեն ասածդ Աստված դատաստանի ա բերելու։ Պետք չի, որ մենք սրտի ուզածով քայլենք, սրտի ճամփեքով գնանք, աչքի տեսածով ընթանանք, միշտ հիշենք, որ ամեն բան Աստված դատաստանի ա բերելու։ Միած տեղել կարդամ ու ավարտեմ, որ շատ չհոգնեք, աստորեն կեսն էլ չկարողացանք վերջացնել, ոչինչ, ոմենք պլան չենք կատարում։ Ամեն մարդ թողի ընկերոջից զգուշանա, բնավ որևէ եղբոր մի ապավինեք, որովհետև ամեն եղբայր խաբեություն կհնարի, ամեն ընկեր բանսարկություն կնե, ամեն մարդ իր ընկերը կխաբե, ճշմարտություն չի խոսիր, նրանք իրենց լեզուները սուտ խոսելու վարժեցրած են, անօրենություն անելով կհոգնեն։ Ուրեմն տենում ենք, շատ հետաքրքիր բաներ կա, որ զգուշտի մնանք, մեր ամեն խոսքը կարա բանսարկություն դառնա, և այս բաները կարա մեր ու մեր ընկերոջ կյանքը քայքայի, մեր ծանոթի կյանքը կարա քայքայի, մեզ կարա թուլացնի, տկարացնի, կորուստի մատնի։ Միշտ հիշեք, ում մենք շատ ենք սիրում, նրան շատ ենք ասում մի արա։ Ես որ փոքր էի ապրում, ես երրորդ մասում ծրիտում մեր, ամոթ չեմ կարնել, ես ինձ կարում մեր ստավությունի ստարապարանք էի կարում ասած կարնասման, եմ ատ շատ էի ոտկարում, ի՞նչ համար, ի՞նչ բան, այդպես բան ասում չկով, տենում ա կռիվը, փախնում ասում ա, եթե ինձ կփեն, Gracias por su atención.
Աստծուն հակառակ ենք դնում, ես նրա համար Աստծո օգնություն եմ ուզում շարունակել։ Ես մեզ եղբայրս մատուցում եք որ երկնքից չիշտի, չէ, կրակ ուսում է սարել, կան պտի արհեստական բիվար արհեստական չիշտ սենց է մեր քրիստոնեական կյանքը, Աստված ուզում է, որ մենք քրիստոսով բովանդակված, հարստացած, Քրիստոսով զորացած մարդիկ ենք իր պարտքի համար։ Այսօր մի քանի րոպե, 3 րոպե ժամանակ։ Ես փառուզի մարդիկ, աստծո հանդարտ ունենալու մարդիկ։ Ես դա չէի փառուզի տեքստ իմանալու։ Մենք շատ ուշ կգնանք մեր տեղը, որ չէի թե աստծո Հանանքոս եվ ոտ